Salutare bolorin! Լուսինը անցնում է ցուլ նշան ապրիլի 9-ին ժամը 12:24 րոպեից մինչև ապրիլի 11-ը ժամը 13:59 րոպե։ Լուսինը ցուլում դա գեղեցկության, սիրո և ֆինանսների տունն է։ Երբ Լուսինը մտնում է ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղություն և կանացի սկզբունքը։ Աշխատանք և կարիերա։ Այս օրերը բարենպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն և գործնական մոտեցում։ Լուսինը ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը և կահույքի արտադրությանը, և այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության և կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապանների, բանկերների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Ֆինանսներ։ Այս օրերին կարող եք գումար կուտակել, կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար, շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն, բայց մի մոռացեք, որ մեր գուրին է հետադարձ։ Հարաբերություններ։ Այս պահին սկսված սիրավեպը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լիկրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են պահում իրենց երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված և դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին, տվեք իրենց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը նաև բուժելու համար։ Արդյունավետ կլինեն մաշկի և հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը քսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից առավել հարմար կլինեն բիոակտիվ բաղադրիչներով և ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը և այդ եղջյուրը կարող են օգտվել ջերմացնող և հանգստացնող մերսումից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը և աղեղնավորը կարող են բուժվել մաշկի բորբոքումների դեմ, կատարել մազահեռացում։ Ձկները, խեցգետինները և կարիչները կարող են տաք կոմպրեսներ անել և թերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի, ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակումային մերսումը և պասիվ մարմնամարզության մարմնի այս հատվածները։ Լավ է մազերը բաց գույնով ներկել, հոնքերը հանել, պարանոցը, կոկորցը, ձայնալարերը, վահանաձև գեղձը և նշագեղձերը այս օրերին շատ զգայուն են, և վիրահատություններ կարող եք անել միայն նվազող լուսնի ժամանակ, այն էլ այս օրգաններում։ Աճող լուսնի ժամանակ սովորաբար չի կարելի վիրահատություններ անել, որովհետև այն կրկին ու կրկին պետք է վիրահատեք, կամ շատ երկար կտևի ձեր վերականգնումը, բուժումը և այլն։ Եթե ցանկանում եք երկարաժամկետ բուժում անել, որևիցե ձեր օրգանում, կոնկրետ նշված ես օրգաններում, ապա կարող եք սկսել, դա կտևի բավականին երկար, եթե ձեզ հարմար է իհարկե։ Ես մի օր ավելի մանրամասն կխոսեմ այդ մասին, թե ինչ կարելի անել նորալուսնի ժամանակ, հետո 15 օր հետո, և ինչ կարելի անել լիալուսնից հետո։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օրեր եմ մաղթում։